Հրապարակը գրում է Տավուշի մարզում իշխանություններն այլ ընտրանքային ճանապարհի կառուցման ուսումնասիրություններ են անում։ Անգամ աշխատանքներ են իրականացվում, խոսքը ոսկեպարի հատվածում նոր ճանապարհի կառուցման մասին է, իսկ սա նշանակում է, որ Գորիս Կապան Մայրուղին թշնամուն հանձնելուց հետո հերթը հասնելու է Տավուշի սահմանամերձ հատվածները հանձնելուն։ Եվ որպեսզի Սյունիքի պատմությունը չկրկնվի, թշնամին գամ ակսակետ տեղադրի մեր ճանապարհներին, ատկելելով մի գյուղից մյուսը գնալ, իսկ մենք այլ ընտրանքային ճանապարհն ավարտած չլինենք, որոշել են Տավուշում ժամանակից շուտ գործի անցնել, բայց եթե Սյունիքում թեկուս բարդ, դժվար անցանելի, բայց գոնե կար այլ ընտրանքային ճանապարհ, որը պետք էր նորոգել Տավուշում չակերտավոր վիճելի հատվածներում։ Ճանապարհը պետք է զրոյից կառուցել, փորելով սարերը, ինչը բարդ ու ծախսատար պրոցես է։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությունից թերթին տվել են անորոշ պարզաբանում, չհերքելով տեղեկությունը, թե ՀՀ տարածքում տրանսպորտային ցանցի զարգացումն ուշադրության առանցքում է, թե մեծածավալ աշխատանքներ են տարվում, ինչպես առկա ճանապարհները նորոգելու, այնպես էլ նոր ենթակառուցվածքներ կառուցելու ուղղությամբ, և հատկապես ուշադրություն է դարձվում այն հատվածներին, որտեղ ճանապարհային ցանցի խտության բարձրացման անհրաժեշտություն կա։ Հանրապետության տարբեր մարզերում կատարվում են հետազոտություններ նոր երթուղիներ ունենալու առնչությամբ, այսպես են մեկնաբանել տարածքային կառավարման նախարարությունից։ Ժողովուրդը գրում է Երևանի ավականին այսօր քաղաքապետ Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու նախագիծն է քննարկելու։ Նախաձեռնողը իշխող իմ քայլը խմբակցությունն է Մարությանին անվստահություն հայտնելու գործընթացին զուգահեռ։ Փաշինյանը այսօրերին ԿՊ-ի գլխամասային գրասենյակում հանդիպում է ունեցել ավական ու իմ քայլը խմբակցության հետ։ Դրմփակ հանդիպումը թեժ է անցել, առաջին հարցն այն է եղել, թե ինչ մեխանիզմներ են անհրաժեշտ սահուն անցնցում եղանակով Մարությանին տեսություն ասելու համար։ Այնուհետև քննարկվել է Մարությանին փոխարինող գտնելու հարցը։ Փաշինյանը հակված է եղել քաղաքապետի աթոռին ավականու անդամ Արմեն Կոտոլյանին տեսնել, ավականու մյուս անդամները դեմ են արտահայտվել, չցանկանալով վիրավորել ու նեղացնել նրան, նշել են, որ Կոտոլյանը երիտասարդ է, իսկ այդ պաշտոնին ավելի փորձառու մեկն է պետք։ Ի վերջո Փաշինյանը զիջման է գնացել և առաջադրել են Սարգսյանին։ Ըստ թերթի ամենաթեժ քննարկումը ծավալվել է այն հարցի շուրջ, թե բոլոր նրանք, ովքեր կհամարձակվեն հակառակվել Մարությանի հեռացման պահանջին, պետք է վայր դնեն մանդատը, այլ ոչ թե դուրս գան խմբակցությունից։ Ավականու իշխանական թևի անդամները միաբերան համաձայնել են, որ Փաշինյանը հետ այսու պետք է առաջին ձեռքից իմանա, ինչ է կատարվում քաղաքապետարանում, այլ կերպ ասած, բոլորն պետք է նրան հաշվետու լինեն ու զեկուցեն։ Պայմանավորվել են այդպես, թե այսօր վճռական օր է, քաղաքական ռեպրեսիաները Երևանի քաղաքապետի նկատմամբ այսօր կոնկրետ դրսևորում կունենան։ Ավականու անդամները պետք է փակ գաղտնի ձևաչափով դեմ քվեարկեն Մարությանին, փոխանցում է թերթը։ Հրապարակը գրում է, չնայած դեռ հոկտեմբերին ԱԺ Հայաստան ընդդիմադիր խմբակցությունը պարգևավճարների հարցով դիմել էր սահմանադրական դատարան, այդուհանդերձ ազգային ժողովի ղեկավարությունը շարունակում է բաշխել դրանք։ Երեք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հերթական կարգադրությունն է ստորագրել, որի համաձայն որոշել է ԱԺ պատգամավորներին, աշխատակազմի պետական ծառայողներին, աշխատողներին խրախուսել միանվագ դրամական պարգևատրամբ համաձայն հավելվածի։ Կադրության մեջ սովորության համաձայն հավելվածները տեղադրված չեն և անհայտ է գումարի չափը։ Ընդդիմադիր մի քանի պատգամավորներ երեք տեղեկացրել են, որ իրենք չեն ստացել պարգևավճար։ Թերթը հիշեցնում է, Հայաստան խմբակցության դիմումն ամբողջությամբ վիճարկում է պետական քաղաքական պաշտոնների վարչապետ, նախագահ, փոխվարչապետեր, նախարարներ, տեղակալներ, պատգամավորներ պարգևատրման համակարգը։ Կոլոս Արմենիին գրում է, կառավարությունը մտադիր է մոտ ժամանակներս 7-րդ անգամ աճուրդի հանել Ծաղկաձորում գտնվող Golden Palace հյուրանոցը։ Որոշումն ընդունվել է 5-շաբթի կառավարության նիստի առանց զեկույցի և քննարկման։ 2019-ին և 2020-ին ընդհանուր առմամբ կազմակերպվել է 6 աճուրդ,
Սակայն դրանք այդպես էլ չեն կայացել հայտերի բացակայության պատճառով։ Չկայացած յուրաքանչյուր աճուրդից հետո պարբերականի փոխանցմամբ գույքի արժեքը նվազել է։ Ծաղկաձորի Golden Palace-ը ըստ Գոլոս Արմենիի Նիկոլիզմի կողմնակիցների փլուզված հույսերի հուշարձանն է, որոնք 3 տարի առաջ հավատացին այն պատրանքին, թե նոր իշխանությունը նախկիններից խլելու է ժողովրդից թալանածը և վերադարձնելու է իրեն ժողովրդին ամբողջությամբ կոպեկ առ կոպեկ։ Պարբերականը նկատում է, որ նախորդ 6 ծախողված աճուրդները վկայում են այն մասին, որ հավանական ներդրողներին այդ օբյեկտը չի հետաքրքրում, բայց կա ոչ ստանդարտ օտարերկրյա ներդրումային կապիտալ, դա թուրքականն է, հայ-թուրքական մերձեցման գործընթացը չի կարող ընթանալ առանց թուրքական զավթախուժման և թուրքական կապիտալի կողմից հայկական բիզնեսի կլանման։ Ուստի այսօր, ինչպես երբեք, մեծ է Թուրքիայի ազդեցությունը Հայաստանի ներքաղաքական ու արտաքին քաղաքական հեռանկարների արտաքին անվտանգության հարցերի վրա։ Ակնհայտ է, որ այդ ազդեցությունն աճելու է և տարածվելու բոլոր ոլորտների վրա նամանավանդ տնտեսական։ Տվյալ համատեքստում էլ չի բացառվում, որ Golden Palace-ի 7-րդ աճուրդը վերջինը լինի իսկ տեսանելի ապագայում այն վերանվանվի Altyn Palace։ Ժողովուրդը գրում է Հայաստանի ԱԱՑ-ն Երևանի աղբահանության ու սանիտարական մաքրում համայնքային հիմնարկում տեղի ունեցած չարաշահումների մասով քրեական գործ է հարուցել։ Հիմնարկի ղեկավարը ըստ մամուլի հրապարակումների քաղաքապետ Հայկ Մարությանի մտերիմ ընկերն է Արմեն Գրիգորյանը։ Իրավապահները ուսումնասիրել են հիմնարկի թույլ տված կոռուպցիոն ռիսկեր ունեցող գործարքները։ Ուշադրության կենտրոնում հայտնվել է օրինակ տեղեկությունը, թե հիմնարկի բեռնատար մեքենաների անվադողերը վաճառքի են հանվել։ Առուվաճառք իրականացնելու գործառույթ հիմնարկը չունի, բայց անվադողերը հանել է վաճառքի, դրա հետևում անձամբ հիմնարկի տնօրենն է եղել։ Տեղեկությունը, թե անվադողերը պատերազմի օրերին սահման են ուղարկվել, սուտ է։ Հիմնարկը սահման անվադող ուղարկել է Տավուշյան դեպքերի ժամանակ միայն իսկ 44-օրյա պատերազմի օրերին։ Փոխանակ ուղարկեր առաջնագից վաճառել է, թերթի հետ զրույցում ասել է նախկին աշխատակիցներից մեկը, ում անունը թերթը չի հրապարակում։ Զրուցակիցը նշել է, որ շուրջ տարի ու կես հիմնարկի 4 աշխատակից, որոնք երբևէ որևէ օր աշխատանքի չեն եկել, աշխատավարձ են ստացել, այսինքն նրանց անուններով աշխատավարձ է դուրս գրվել, բայց գումարը նրանց չի հասել, որովհետև դա ֆիկտիվ գործարք է եղել, խոսքը 17 միլիոն դրամի մասին է։ Նախկին աշխատակցի պատմելով հիմնարկի բոլոր ավտոմեքենաները վառելիք միայն CPS բենզալցակայանին պատկանող կոնկրետ մեկ լցակայանից են լիցքավորվում Իսակովի պողոտայում։ Աղում կարույց գործարքից մեկն էլ այն է, որ պարգևավճար ստացած բոլոր աշխատակիցները դրա մի մասը անպայման վերադարձրել են Մարությանի անմիջական իմացությամբ 3 տարի շարունակ բոլորի ստացած պարգևավճարների մի մասը հաճախ ամբողջը վերադարձվել է, նշել է աշխատակիցը։ Եթե ԱԱՑ-ում պարզեցին այս ամենը կամ դրա փոքր մասը ճշմարտություն է, ստացվում է, որ դա եղել է այն ժամանակ, երբ Մարությանը Փաշինյանի սիրելին էր ու նրան ներվում էր թվացյալ ամեն մի անօրինականություն։ Հիմա սակայն քաղաքական ճնշումներ են իրականացվում երբեմնի կարգին Հայկոյի նկատմամբ, գրում է ժողովուրդը։ Իսկ հրապարակի տեղեկություններով Արարատում 3 համայնքի ղեկավար է ընտրվել ԿԲ ցուցակը գլխավորած Ասլան Ասլանյանը։ Նրան աջակցել է Արման Բաբաջանյանի կուսակցության ցուցակով առաջադրված և քաղաքում կիսագողականի համբավ ունեցող Արսեն Հակոբյանը, բարի Արսենը։ Նա հնարավորինս շատ բան է կորզել իշխող ուժի ծավականու Անդրանիկ Նիստը, դեկտեմբերի 17-ին չէր կայացել, քանի որ ԿԲ-ն չէր ուզում բավարարել նրա պահանջները, բայց քանի որ Հակոբյանի աջակցությունը միակ շանսն էր ԿԲ-ի համար Արարատում իշխանություն վերցնելու, առևտուրը կայացել է Արսեն Հակոբյանը, կնշանակվի քաղաքապետի առաջին տեղակալ, օգնականներ, խորհրդականներ և այլ պաշտոններ, ինչպես նաև համայնքների 30%-ում ներկայացուցիչ կնշանակվեն իր քվոտայով։ Մեր հզոր հայրենիքը, ապրելու երկիրը և Ֆիրդուս Զաքարյանի կայունությունը կլինեն ընդդիմություն, գրում է թերթը։